Եթերում Ստեփան Ավանյուս հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ, այսօր Ստեփան Ավանից Արցախ է մեկնել կամավորների երկրորդ խումբը, նրանք Արցախ են մեկնել ոչ դատարկաձեռն։ Քաղաքը սահմանին կանգնած զինվորի, կամավորի և սահմանամերձ բնակավայրերի բնակիչների կողքին է, տեսանյութն այդ մասին է։ Ստեփանավանցիները քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի գլխավորությամբ մեկտեղ են հավաքվել որպեսի Արցախ, մասնավորապես սահման ճանապարհին կամավորների երկրորդ խմբին։ Ներկաները նախ հոգևորականի առաջնորդությամբ պաղոթում են խաղաղության ու զինվորների և կամավորների բարի վերադարձի համար։ Օրհնյալ Տեր մեր, Հիսուս Քրիստոս ամեն, Այր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես սե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես երկինս է վերկրիմ, ըս հաց մեր հանապազոր դուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մենք թողուք մերոս պարտապանած, և մի տան իր մեզի փորձություն, այլ պրկյազ մեզի չարե, զիքոյ արքայություն և զորություն և խաղ հավիտյանս ամեն։ Հետո կամավորների համար նաև կարևոր խորհուրդներ ու մաղթանքներ, բոլորի ցանկությունն է, որ պատերազմ չլինի, բայց լինելու դեպքում էլ դրանից չենք վախենում, ասում են սահման մեկնող հերոսները։ Այս համախմբումը լավ առիթ էր նաև պարգևատրումների, սահման մեկնողները պետք է գնան բարձր տրամադրությամբ, հաղթական, ինչպես իրենք են ասում, իսկ պարգևատրվողը պատահական չի արժանանում ուշադրության, վերջինս իմանալով պատերազմական իրավիճակի մասին, մեկ այլ երկրից վերադարձել է Հայաստան ու միանգամից կամավորակ գրվել, նրան բացի պարգև հանձնելը նաև բուրըն ծափահարում են։ Այս պարգևատրումը հանձնում ենք ես, Հապետ ջան, ծավալտան եմ, բավական տարիներ հետո այս պարգևատրումը իրանամանեք է բավականի ժամանակ։ Հետո նաև գրկախառնություններ, որին էլ հաջորդում է կամավորների ճանապարհանկնելը, բարձր տրամադրությամբ մեկնում են հայրենիքը պաշտպանելու։ Իհարկե ոչ դատարկաձեռն, քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի և մի շարք անձանց միջոցներով հավաքագրված անհրաժեշտ պարականները սահմանին կանգնած տղերքին հաստատ պետք կգա։ Մեկ այլ նախաձեռնությամբ էլ հանդես եկավ մանկավարժ գործարար Սեդա Ջիլավյանը, նա էլ հագուստ էր պատրաստել սահմանամերձ բնակավայրերի բնակիչների համար։ Ես իմ փոքրիկ օգնությունն եմ ուզում ցույց տալ իմ հայրենակիցներին, որոնք գտնվում են Արցախում։ Այսօր նրանք գտնվում են ծանրության մեջ, սակայն ողջ հայ ժողովուրդը կանգնած է նրանց դիպունքում։ Որպես հայ և երկար տարիների մանկավարժ, իմ պարտքն եմ համարում, թեկուզ այս ձևով լինեմ իրենց կողքին։ Արտակարգ իրավիճակների նախարարության Ստեփանավանի ճգնաժամային կառավարման ակադեմիան այս տարի դառնում է 10 տարեկան, առջևում տոնական մեծ միջոցառում է, մինչ այդ Ստեփանավանի նյուս հաղորդաշարը հատուկ տեսանյութով անդրադառնում է կրթօջախի անցած ճանապարհին։ Դրեմ ամեն տարի նախել տարածքը վերցրված է սպորտային միջոցառումն է։ 1989 թվականից սկսած Ստեփանավանում գործում է լոռե փրկարական ջոկատը։ Տարիների ընթացքում ջոկատը սեփական միջոցներով ստեղծել էր ուսումնական կենտրոն, որտեղ աշակերտներին փոխանցվում էր ջոկատի անդամների փորձն ու գիտելիքները։ Հետագայում խնդիր առաջացավ ուսումնարանը պետական մակարդակի հասցնել, հաշվի առնելով պոտենցիալը, նյութատեխնիկական բազան, ունենալով որոշակի ուսումնական գործառության փորձ և հիմնվելով լոռե փրկարական ջոկատի հաջողությունների վրա, 2006 թվականին Հայաստանի կառավարության որոշմամբ ուսումնական հաստատությունը դարձավ պետական, վերանվանվելով Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի։ Ի ուրախություն մեզ ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի ռեկտոր պարոն Մաթևոսյանը 10 տարի առաջ հենց այս օրերին մեզ տեղեկացրեց, որ պատրաստվում են Ստեփանավանում իրականացնել երկու մակարդակում կրթական ծրագրեր։ Ակադեմիայի ստեղծումից հետո ուսումնական գործընթացը իրականացվում է լոռե փրկարական ջոկատի տարածքում։ Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի Ստեփանավանի ուսումնական կենտրոնի ղեկավար Արամ Արաքելյանը նշեց, որ ակադեմիայի ստեղծումը լավ հնարավորություն էր լոռե փրկարական ջոկատի փորձն ու գիտելիքները փոխանցել նոր սերնդին։ 2006 թվականին 20 անդամով ձևավորվեց առաջին խումբը, դասերն անցկացնելու համար, որպես լսաններ ծառայում են ջոկատի տարածքում գտնվող տնակները։ Հետագայում Ստեփանավանի նախկին քաղաքապետ Սարգիս Ղարաքեշիշյանը ուսումնական գործընթացը ապահովելու համար տրամադրեց նախկին մանկապարտեզի շենքը, որտեղ այսօր գործում է ակադեմիան։ Ակադեմիան որոշակի կապիտալ ներդրումներ արեց և մի մասը ամբողջությամբ վերանորոգեց։
Սա շենքային պայմանների լավացում, որը բերեց նաև բնականը պրոցեսի, ուսումնական պրոցեսի ավելիջրին կազմակերպելուն։ Այսօր արդեն Հանրապետությունում իր տեսակի մեջ երկրորդ ճգնաժամային կառավարման պետական ակադեմիան կրթություն է տալիս 340 ուսանողի միջին մասնագիտական և բակալավր ուսուցմամբ։ Միջին մասնագիտական քոլեջ ընդունելությունը կատարվում է 10-րդ դասարանից սկսած, դասապրոցեսը իրականացվում է դպրոցական առարկայական ծրագրերին համապատասխան, ինչպես նաև մասնագիտական առարկաների ուսուցմամբ։ Քոլեջում հիմնականում անցնում են հանրակրթական դպրոցի առարկաները սկզբնական շրջանում, որից հետո աշխատաբար փոխարինում է մասնագիտական առարկաների եւ մոտ տարուկես իրանք եւ ընդհանուր առարկաներին ասում եւ ավելի շատ մասնագիտական առարկաներին ասում, որը հնարություն է տալիս իրանք ուսումնական պրոցեսը ուղի դեպի արտակարգ իրավիճակների։ Ակադեմիայի առաջին շրջանավարտներից է Մեսրոպ Հովանեսյանը, ով լոռե բժշկական ճակատում կամավոր իր ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայում որպես հրահանգիչ է։ Վստահեցնում է, որ ակադեմիան տարեստարի ավելի է ընդլայնում իր աշխատանքային բնույթը, դասընթացները համեմելով նորույթներով։ Նորամուծություններից մեկն էլ այն է, որ անցած տարի ֆրանսիացիների հետ համատեղ զարգացեցին քարտեզագրումն ու GPS ծրագրից օգտվելը։ Դրա հիման վրա ոնց որ ավելի սկսեցինք զարգացնել, մենք GPS-ներով երեխաներին արշավներ ենք կազմակերպում, քարտեզագրություն ենք սովորացնում, կողնորոշում ենք սովորացնում, այս դպրոցները ունենք խմբակներ, իրանց հետ կատարում ենք աշխատանքներ, դասընթացներ ենք անցկացնում առաջօգնության վերաբերյալ, փրկարարգործ, վարքականուններ, այսինքն որպես պատանի փրկարարներ։ Անժելա Աբովյանը եւս ակադեմիայի շրջանավարտներից է, վերջինս նախ սովորել է քոլեջում, ապա ակադեմիայում։ Ինչպես ինքն է նշում, մասնագիտություն ընտրել է, քանի որ իրեն հոգեհարազատ է եղել։ Ներկայումս աշխատում է լոռե բժշկական ճակատում որպես հրահանգիչ։ Սկզբում սովորել եմ նույն ակադեմիայում միջին մասնագիտականում, մենեջմենթ բաժնում։ Դրանից հետո միանգամից փոխադրվել եմ երկրորդ կուրս ակադեմիայի, վերջացրել եմ կարմիր դիպլոմով, որ սովորել էի արդեն միջին մասնագիտականում, դրա համար որոշեցի, որ շարունակեմ այնտեղ։ Քոլեջում եւ ակադեմիայում սովորում են ուսանողներ Հայաստանի տարբեր մարզերից, ինչպես նաեւ Վրաստանից եւ Ռուսաստանից։ Ակադեմիայի ուսումնական բաժնի պետի տեղակալ Կարեն Սարոխանյանը նշեց, որ ներկայումս ակադեմիայում Տավուշի եւ Շիրակի մարզերից, ինչպես նաեւ Վրաստանից սովորում է 15 ուսանող։ Ուսումնական կենտրոնը հանդիսանալով իր տարածքով Հայաստանի հյուսիսային շրջանում կապ ունենք նաեւ Վրաստանի հետ, որտեղից հաճախում են Վրաստանի, ուրեմն մեր հայրենակիցները։ Ուսանողներին դասավանդում են բարձր որակավորում ունեցող 30 մանկավարժ, նրանցից 20-ը դասավանդում են քոլեջի աշակերտներին մասնագիտական և դպրոցական ծրագրերին համապատասխան առարկաներ, իսկ 10-ը մասնագիտական առարկաներ են սովորեցնում ակադեմիայի ուսանողներին։ Կարեն Սարուխանյանը նշեց, որ աշակերտներին և ուսանողներին դասավանդելու համար ընտրվել են հատուկ դասախոսներ, որոնցից 4-ը գիտությունների տեխնացու են, իսկ մնացածը գիտությունների դոկտոր։ Ուրեմն մասնագիտական առարկաների հիմնականում դասավանդում են մեր լավագույն մասնագետներ, օրինակ ինչպես ընկեր Առաքելյան, հա, ընկեր Ասլյան, որ ուրիշ մասնագիտական առարկան հոգեբանությունը հիմա առաջկայում ինքը կվերջացնի, նաև կոչում կստանա ինքը գիտությունների տեխնացու կլինի, որտեղ ասպիրանտուրա սովորում։ Մասնագիտական առարկաները դասավանդելու համար սկզբնական շրջանում կար գրականության խնդիր, որը տարիների ընթացքում լուծվեց։ Ի դեպ, ակադեմիայի ուսանողները եւ լոռե բժշկական ճոկատը համահեղինակներ են որոշ մասնագիտական գրքերի, որոնք հրատարակվել են դասապրոցեսը իրականացնելու համար։ Համագործակցելով միջազգային մի քանի կառույցների հետ ստեղծվեց այդ ձեռնարկը, որը հենց մեր ուսանողների միջոցով մենք փորձարկեցինք մի քանի տասնյակ համայնքներում և հիանալի արձագանք գտավ դա, շատ լավ արդյունքներ ունեցանք։ Մենք գրադարանում ունենք մասնագիտական գրքեր, որտեղից երեխիկը պարբերաբար օգտվում են այդ դասագրքերից։ Քոլեջում հիմքը դրված է մասնագիտական առարկաների ուսուցման վրա, բայց դրա պատճառով չեն դժում մյուս առարկաները։ Հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի Գայանե Նավասարդյանը նշեց, որ դասընթացը կազմակերպվում է այնպես, որպեսզի մյուս առարկաների օգնության աշակերտները ավելի հմտանան իրենց մասնագիտական առարկաներում։ Մասնագիտական առարկաների մեջ տերմիններ կան, որ մեր ուսանողները դպրոցական դասագրքերում հաստատապես ծանոթ չեն, և մենք հենց կարևորություն տալիս ենք դրան 15 նախադասությունների մեջ տեքստերի կազմման ընթացքում ուշադրություն ենք դարձնում հատկապես այդ բարերի լուսաբանմանը, որովհետև դրանք խիստ կարևոր են մասնագիտական առարկաների ճիշտ յուրացման համար։
Իսկ ինչ կապված է աշխատանքի խնդրին, ապա Մարաքելյանը նշեց, որ ակադեմիայի ուսանողները ոչ միայն կարող են աշխատել փրկարական ոլորտում, այլ նաև տարբեր ոլորտներում։ Ակադեմիայի շրջանավարտներից ոմանք աշխատում են արտակարգ իրավիճակների նախարարությունում, պաշտպանության նախարարությունում, ոստիկանությունում եւ այլ կառույցներում։ Այսօր մենք բացի այն, որ ունենք արդեն երկու հրշեջ մասի փոխ հրամանատարներ մեր շրջանավարտներից, այլ ուժային կառույցներում, այլ կառույցներում շատ ունենք մասնագետներ, որոնք ավարտելուց հետո սկսել են աշխատել։ Թե լոռե փրկարական ջոկատի անդամները եւ թե ուսանողները ընդգրկված են լոռե փրկարական ջոկատի եւ հայկական կարմիր խաչի կոմից իրականացվող տարբեր ծրագրերում, որի միջոցով հետագայում նրանք կարողանում են աշխատել հենց իրենց ծրագրի շրջանակներում։ Եվ կամավորական սկզբունքով, ինչու՞ չէ, նաեւ կան, որոնք վճարվում են որոշակի ծառայություններ մատուցելու, եւ այդ բոլորը հենց իրենց մասնագիտական հմտությունները, մասնագիտական գիտելիքները դրսևորելով։ Ուսանողները իրենց տեսական գիտելիքները ամրապնդում են գործնական պարապմունքներով։ Փրկարական ջոկատի տարածքում կա վարժահրապարակ, որտեղ ուսանողները գործնականում հաղթահարում են որոշ խնդիրներ, օգտագործելով համապատասխան սարքավորումներ։ Մեր տարածաշրջանը, կոնկրետ Ստեփանավանը, անչափ հարմար է գործնական աշխատանքների իրականացման, որովհետև ի տարբերություն այլ տեղերի մենք ունենք և գետեր, և լճեր, և ժայռեր, և լեռներ, և անտառներ, իսկ այն վարժահրապարակը, որ կառուցվել է շվեցարական զարգացման գրասենյակի կողմից տարիներ առաջ, այսօր հիանալի ծառայում է այդ ուսուցման պրոցեսը կազմակերպելու։ Հայկական կարմիր խաչի հովանավորությամբ ստեղծվել է նաև ճգնաժամային կառավարման ուսումնական կենտրոն, որտեղ ուսանողները ծրագրում են հնարավոր աղետների ժամանակ իրենց գործողությունները, գնահատում են վտանգը և կատարում են այլ մասնագիտական աշխատանքներ։ Հիմք ընդունելով Ստեփանավանի արդեն ուսումնասիրությունը, ռիսկերի ուսանողների հետ կարմիր խաչի ծրագրի շրջանակներում պետք է մշակենք և տեղադրենք բոլոր այն հնարավոր սցենարները, որ կարող է տեղի ունենալ քաղաքում։ Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման պետական քոլեջի և ակադեմիայի ուսանողները աչքի են ընկնում ոչ միայն դասընթացների և գործնականների ժամանակ, այլ նաև տարբեր առարկայական օլիմպիադաներում, ասմունքի մրցույթներում, ինչպես նաև մասնագիտական միջազգային մրցույթներում։ Ակադեմիայի ուսանողներից երկուսը տարիներ առաջ ընդգրկվել էին հայկական կարմիր խաչի հավաքականում և Եվրոպայի առաջնության ժամանակ դարձել չեմպիոն։ Կրթօջախը այս տարի նշում է գործունեության տասնամյակը։ Պատրաստենք կյանքով քեզ պաշտպանելու Հայաստան։ Այսքան այս թողարկման համար մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։